Եթե քո բախտը բերի ու դու սիրահարվես խելագարի նման, կորցնես ունեցած չունեցածդ, եղած չեղածդ, կորցնես գլուխդ, կորցնես քեզ, հիշիր, որ դա այն լավագույնն էր, ինչը կարող էր պատահել կյանքումդ։ Ու կարևոր չի, թե դա ինչով կավարտվի. Սիրով, հիասթափությամբ, բաժանությամբ, թե ամուսնությամբ։ Սա այն միակ դեպքն է, որ ժամանակը կապ չունի ու հրաշալի է անկախ ժամանակից։ Ու եթե բախտդ բերի, դու այնքան խելոք կլինես, որ առանց կանխատեսությունների կտրվես բախտին ու կկորցնես գլուխդ։ Դե թեկուս միայն նրա համար, որ զգաս ոնց է զարկում սիրտդ։ Եթե քո բախտը բերի, դու մի ամբողջ գիշեր կմնաս արթուն։ Կմնաս արթուն ու կհասցնես հիշել բոլոր նրանց, ովքեր թանկ էին մի ժամանակ։ Կհիշես նաև նրանց, ում համար դու էիր թանկ ու հետո եղել անխուսափելին։ Արժ զրկվել եք մեկդ մյուսի համար։ Ու երկար գիշերվանից հետո կհոգնած գլուխը կմտնի վերջապես, որ անկախ ամենից մարդը մենակ է, ու եթե բախտդ բերի, դա կլինի ժամանակին։ Եթե բախտդ բերի ու կյանքումդ հայտնվի հարուստ բարապաշարով մեկը, որ ականջներդ լցնի ճողճող բարերով ու դու խլանաս աշխարհի հանդեպ, ու մեկ էլ լրի, դու կհասկանաս, որ ականջները պետք են միայն աչքերից հետո։ Եթե քո բախտը բերի ու քեզ մենակ թողնենք այս ճանապարհին, չմոռանա շնորհակալություն հայտնել քեզ մենակ թողնողին, որովհետև նա դա արել է ամենաճիշտ պահին։ Դե հա, կցավեն ոսկորներդ, կթվա ողերդ անջատվում են իրարից, կպաղի արյունդ, բայց հավատա, որ ճամփի կեսին մենակ մնալն այն հրաշալիներ, ինչը կարող էր լինել։ Ճանապարհի վերջում մենակ մնալն ավելի ցավոտ է։ Եթե բախտդ բերի ու դու ճիշտ ժամանակին դադարես սպասել, որովհետև միշտ կամ ժամանակից շուտ են հանձնվում, կամ ժամանակից ուշ, դա ճակատագրի հեգնանքն է։ Իսկ եթե դու դա կարողանաս անել ճիշտ ժամանակին, քմծիծաղ դուր ու անցիր, հաղթել ես։ Եթե քո բախտը բերի ու պարտվես, դե գոնե մի անգամ, դու այդ պարտությամբ ձեռք կբերես հաղթելու իրավունք։ Միայն թե այդ պարտությունը լինի ժամանակին։